Բարի լույս Ազատություն TV-ի ուղիղ եթերում աշխատանքը լուրերի թողարկումն է սկսում։ Կալանավորվել է Արցախի Խծաբերդ գյուղում մարտական հերթապահություն իրականացրած գումարտակի հրամանատար Արսեն Ղազարյանը հայտնել է քնչական կոմիտեն։ Ղազարյանին մի շարք մեղադրանքներ են առաջադրված, դրանց թվում ռազմական դրության պայմաններում 2020-ի դեկտեմբերի 13-ին Խծաբերդ գյուղում տեղակայված մարտական դիրքը ինքնակամ թողնելու և ծառայության նկատմամբ անփույթ վերաբերմունք դրսևորելու համար, որի հետևանքով գերեվարվել են գումարտակի անձնակազմի 62-ին ծառայողները։ Ղազարյանի փաստաբան Վահան Հովանիսյանը ազատությանն ավելի վաղ փոխանցել էր, նա 38 հոգանոց խմբով տեղակայվել է Խծաբերդ գյուղերի հատվածում, իսկ 62 պահեստազորայինները բարձրադիր հատվածներում, և նրանց միջև հաղորդակցման միջոցներ չեն եղել։ Դեկտեմբերի 13-ին, երբ ադրբեջանական զինուժը հարձակվել է նրանց վրա, Ղազարյանը հնարավորություն չի ունեցել այդ մասին հայտնելու ոչ վերադասին, ոչ էլ 62 պահեստազորայիններին։ Բանակցել են Ադրբեջանի հետ, մասնակցել է ոչ միայն իր պաշտպանյալը, այլև բարձրաստիճան զինվորականներ։ Տապալված բանակցություններից հետո 38 հոգանոց խումբը նահանջել է, իսկ 62 պահեստազորայինները գերի են ընկել։ Հունիսյան արտահերթից հետո 24 մարտ անբաստանյալի աթոռն է, չնայած մոտ 3 ամիս է անցել, մի քանի տասնյակի մասով էլ գործերի քննությունը դեռ շարունակվում է։ Հիմադիր Հայաստան, պատիվ ունեմ դաշինքները առաջատարն են ընտրական մեղադրանքներով։ Գլխավոր դատախազության տվյալներով արտահերթի ժամանակ ընտրական հանցագործություններով դատարան ուղարկված 24 մեղադրյալներից 10-ը երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի սատարած պատիվ ունեմ, 9-ն էլ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի առաջնորդած Հայաստան դաշինքների պատգամավորի թեկնածուներ կամ աջակիցներն են։ Ընդհանուր առմամբ մեղադրյալի աթոռին են 8 պատգամավորի թեկնածուներ, որոնց շարքում կան նաև թեկնածուներ Գագիկ Ծառուկյանի առաջնորդած խորհրդարան չանցած ԲՀԿ ակցությունից։ Մեղադրյալներից 24-ը, այդ թվում падգամավորի 8 թեկնածուները կալանավորված են։ Գրեթե նույն պատկերն էր արձանագրել նաև անկախ դիտորդ կազմակերպությունը, ասում է ներկայացուցիչ Դանիել Յոանիսյանը։ Մեր դիտարկումներով առաջին հորիզոնականում բավականին շատ առաջ մնացած բոլորից Հայաստան դաշինքներ ընտրական հանցագործությունների մասով, հիմնականում դա ընտրակաշարքներ և ընտրողների վրա ապօրինի ազդեցությունը, այնուհետև գալիս էր պատիվ ունեմը հիմնականում ընտրակաշարքով, որովհետև զարմանալի բան չկա նրա մեջ, որ հենց այս երկու ուժերի ներկայացուցիչներն են քրեական հետապնդման ենթարկվում, և այս երկու ուժերի ներկայացուցիչների մեղադրական եզրակացություններով գործեր արդեն ուղարկվել են դատարաններ։ Ընդհանուր առմամբ հունիսի 20-ի ընտրություններով շուրջ 80 քրեական գործ կա։ Այս պահին մեղադրանք է առաջադրվել 87 քաղաքացու։ Նրանց մեծ մասը 86%-ը մեղադրվում ընտրակաշարքին առնչվող հոդվածներով, 14%-ը ընտրական բնույթի այլ, այդ թվում քվեարկության գաղտնիությունը խախտելու, ընտրողներին քարոշչությանը մասնակցելուն հարկադրելու համար։ Անբաստանյաններից մեկն էլ ընդդիմադիր Հայաստան խմբակցության պատգամավոր կալանավորված բժիշկ Արմեն Չարչյանն է, որ մեղադրվում է ընտրողներին հարկադրելու համար։ Նրան վերաբերող ձայնագրությունը համար ցանցում Իոնիսյաններ տարածել, թեև Չարչյանը մեղադրանքը չի ընդունում և հայտարարում է քաղաքական հետապնդման մասին, դիտորդը կարծում է, որ իրավապահները ունեն բավարար ապացույցներ նրան և իրենց դիտարկման խոշորացույցի տակ հայտնված մյուս մեղադրյալներին պատասխանատվության ենթարկելու համար։ Ես տիրապետում եմ քրեական գործերի նյութերին միայն այն մասով, որոնք որ մենք ենք կոպիտ ասած բացահայտել և տվել իրավապահներին։ Այդ գործերի մասով ես պետք է ասեմ, որ հիմնականում ապացույցները շատ են ու շատ հեշտ կլինի ապացուցել, որ իրոք հանցագործություն տեղի ունեցել և իրոք հանցագործությունը կատարել է այդ անձը։ Հստակ է, որ իրավապահների համար սա առաջնահերթություն է, իրավապահները փորձում են ոչ միայն որակյալ անել այս գործը, այլև արագ անել, որպեսզի հանրության համար կասկած չմնա, որ ընտրական հանցագործություն գործած անձին պատժվելու են։ Սա շատ կարևոր է, սա պրոցես, որը սկսվել է 18 թվականից, մի քանի անգամ փոխվել է քրեական օրենսգիրքը խստացումներով և փոխվել է իրավապահների մոտեցումը։ Քվեարկությունից շուրջ 3 ամիս անց դեռ դատարան չի ուղարկվել և նախաքննության փուլում է 39 քրեական գործ։ Առողջապահության նախարարը Հայաստանում համաճարակային վիճակը գնահատում է լարված։ Նոր վարակակիրների թվերի նաև COVID-ից մահվան դեպքերի աճկա։ Ավանեսյանը նախորդ ամիսների հետ է համեմատել ամենատարածված դելտա շտամն, ասել, և ավելի արագ է ախտահարում օրգանիզմը, և ավելի ծանր ընթացք է ունենում։ Մենք հերթագրման մեջ կարծես թե չունենք հիվանդ պացիենտներ, բայց իհարկե իրավիճակը լարված է, և 17 արդեն բժշկական կազմակերպություններ ներգրավել են COVID-ի սպասարկման մեջ,
Սա նշանակում է, որ գրեթե ամբողջ մահճակալային ֆոնդը, որ մենք ունենք COVID-ի համար, կամաց-կամաց սպառվում է։ Ցավոք սրտի, շատ ավելի կտրուկ է վատանում մարդկանց ինքնազգացողությունը և տեսնում ենք, որ շատ ավելի մահճակալների կարիք ենք զգում նման հիվանդացության տեմպի շրջանակներում։ Իսկ ոչ միայն ընթացքն է արագ, այլ նաև ծանրության աստիճան։ Այո։ Այո։ Եվ մոտավորապես քանի մարդ է այսօր հիվանդանում։ Ես ձեզ ներկայացնեմ, այո, ուրեմն ընդհանուր առմամբ մեր սոմատիկ մահճակալների թիվը 1711 է այս պահին ծավալված, որից 1546-ը զբաղված է։ Վերակենդանացման բաժանմունքներում ունենք 318 մահճակալ, որից 279-ը զբաղված։ Ծայրահեղ ծանր վիճակում գտնվում են 142 քաղաքացի և ևս 60 քաղաքացի միացված են թոքերի արհեստական շնչառական ապարատներին, 692 քաղաքացի էլ ծանր վիճակում են գտնվում։ Նրանք առանձին նախտորոշվում են դելտայի ինչ տամը, թե արդեն դա էական չի, երբ հիվանդանոցում է։ Գիտեք, բուժման կուրսը ընտրելու համար էական չի ինչ տամը, բայց մենք ժամանակ առ ժամանակ ընթացիկ հետազոտություններ անում ենք համաճարակաբանորեն դիտարկելու, թե ինչ տամ է շրջանառվում Հայաստանում, և տեսնում ենք, որ 90%-ը շրջանառվող տամերի, այո, դելտա տամն է։ Եվ այս դեպքում էլ թոքաբորբը բավական արագ է զարգանում։ Դուք ասել էիք, որ նաև երիտասարդացման միտում կա հիվանդության, այսինքն իջել է տարիքը։ Մեր միջին հիվանդացության ծանր և ծայրահեղ ծանր անձանց տարիքային այսպես տեսնում ենք իջեցում, և անգամ երիտասարդի մահ ունեցանք, որը որևէ քրոնիկ հիվանդություն չուներ, և կարծես թե նախորդ ալիքների ժամանակ մենք նման բան չէինք ունեցել։ Եվ սա միայն Հայաստանում նկատելի չէ։ Իսկ արդյոք Հայաստանում արձանագրվել է պատվաստված մարդու հիվանդության ծանր ընթացք, գուցե մահ, չգիտեմ։ Այսքան պատվաստումներ իրականացնելու արդյունքում մենք որևէ լուրջ կողմնակի ազդեցություն չենք գրանցել։ Եղել են որոշակի այսպես նորմայի շրջանակներում ջերմության կամ մի քանի այլ ախտանշաններ, որոնք բնական է, կարող են լինել, և ինչ են ցածրից տալիս, եթե համեմատենք 342,000 պատվաստման արդյունքում որևէ խնդիր չենք ունեցել լուրջ, բայց եթե ունենայինք նույն քանակով COVID-ով հիվանդ մարդիկ, պատկերացրեք մահվան դեպքերը ինչքան կլինեին։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը իր ինքնամեկուսացումը կորոնավիրուսի դեմ ռուսաստանյան Սպուտնիկ V պատվաստանյութի ստուգումը որակել։ 68-ամյա Պուտինը նախորդին ողջ օրը շփվել էր կորոնավիրուսով վարակված անձի հետ, ինչից հետո ինքնամեկուսանալու որոշում էր կայացվել։ Վրաց ուղափառ եկեղեցու սպասավորները կաթողիկոսից սկսած արտահոսած սկանդալային փաստաթղթերի գլխավոր գործող անձինք են։ Ենթադրաբար հատուկ ծառայությունների տարիներով հավաքած թղթապանակներում եկեղեցականների սեռական կապերի, մանկապղծության, բիզնեսների և ռուսական ԿԳԲ-ի հետ համագործակցության փաստեր են։ Մինչ քաղաքական գործիչների հայտարարությունների պակաս չկա, եկեղեցականները միայն առանձին եկեղեցականներ են մեկնաբանություններ տվել, այն էլ թռուցիկ։ Վրաց ուղափառ եկեղեցին աննախադեպ սկանդալի կենտրոնում համացանցում է հայտնվել երկրի թերևս ամենաազդեցիկ այդ կառույցի վերնախավի զարավոր գաղտնի փաստաթղթեր։ Ըստ լրատվամիջոցների արտահոսքի հետևում ամենայն հավանականության կանգնած է պետական անվտանգության ծառայության նախկին աշխատակիցներից մեկը։ Սկանդալային նյութերի իսկությունը պաշտոնապես չի հաստատվել, բայց և ինչպես նշում է մամուլը, դրանց բովանդակությունը կասկածի տեղիք չի տալիս։ «Դուք ինձ երբեք չեք գտնի», զգուշացրել է արտահոսքի ենթադրյալ հեղինակը։ Այս հաղորդագրությունը նա կցել է հրապարակված փաստաթղթերին։ «Եկեղեցին այսօր ոչ թե Աստծո տունն է, այլ անարականոց, ձեզ չի ուզում, որ պատրիարքությանը կառավարում է ռուսական խավարը, դուք հանդուրժում եք այդ ամենը, հանուն ձեր բարեկեցության, այստեղ դուք կտեսնեք այդ աղետի ծավալները, որին ես հետևել եմ տարիներով, որպեսզի տա Աստված դուք արթնանաք և կազմականդեք այդ կարծեր համակարգը», ասվում է անանուն անձի հաղորդագրությունում։ Փաստաթղթերը, որոնք ինչպես ենթադրվում է արտահոսել են պետական անվտանգության ծառայության կողմից, փաստում են, որ այդ գերատեսչությունը տարիներ
են շարունակ հետևել է Վրաստանի ամենակարող եկեղեցու առաջնորդների անձնական կյանքին, կախնազերծել հոգևոր սպասավորների եւ մայրապետերի միջև սեռական կապը, ընդունումներ կան եկեղեցականների կողմից մանկապղծության դեպքերի վերաբերյալ, նշված են երեխաների կոնկրետ անուններ եւ տվյալներ։ Շնացում խոսուն վերնագիրը կրող թղթապանակներից մեկում ներկայացված է Վրաց բարձրաստիճան եկեղեցականների մի քանի տասնյակ ծանուներ, որոնք կապեր ունեն Ռուսաստանի ռուսազդեցիկ պաշտոնյաների հետ, ինչպես նաև Ռուսաստանում վրաց հոգևոր վերնախավին պատկանող օրինական և ապօրինի բիզնեսները։ Նյութերում շրջանառվում է նաև Վրաստանի կաթողիկոս Իլիա II-ի անունը, նրա մասին մասնավորապես հաղորդվում է այն, ինչ վաղուց է տարածվել վրացական լրատվամիջոցներում։ Նա 1956-ից 60 թվականներին սովորել է Մոսկվայում, համագործակցել է ԿԳԲ-ի հետ։ Այդ փաստաթղթերում հիշատակվում է նաև եպիսկոպոս Վաղթան Կլիպարտելյանի անունով 2014 թվականին իբրև թե եկեղեցականներից կազմված գաղտնի խումբ է ստեղծել հակաարևմտյան քարոզչություն իրականացնելու նպատակով։ Գաղտնալսման հեղինակների համոզմամբ Կլիպարտելյանին համագործակցում է Ռուսաստանի ՖՍԲ-ի հետ։ Ինչ եկեղեցին լուրը տեղի ունեցածի վերաբերյալ խոսում են քաղաքական գործիչները։ Ինֆորմացիաս կոնկրետոլի գարկունելի դեգմիս շեսապեմ։ Իշխանությունը պնդում է, որ արտահոսքը կազմակերպել է նախկին նախագահ Միխայել Սաակաշվիլիի գլխավորած ընդդիմադիր ազգային շարժում կուսակցության կողմից եկեղեցուն բարկաբեկելու նպատակով, հայտարել է իշխողուժի առաջնորդ Իրակլի Կոբախիձեն։ Վրաց ուղափառ եկեղեցու պատրիարք Հարանի հանրային կապերի հարցերով ծառայության ղեկավար Անդրեա Ջամգալիձենը միայն համառոտ անդրադարձել թեմային. «Շատ վատ կլինի, եթե պարզվի, որ տարածված տեղեկատվությունը համապատասխանում է իրականության»։ Նա Facebook-ում գրել է հոգևոր սպասավորը։ Ախալքալաքի միտրոպոլիտ Նիկոլոս Պաչուաշվիլին իր հերթին տեղի ունեցածը քրեական հանցագործություն է որակել, ոչ թե իր հոգևոր եղբայրների մասնակցությամբ մութ պատմությունները, այլ այդ ամենի մասին հանրությանը տեղեկացնելը։ Հոգևորականի խոսքերով արտահոսքի պատասխանատվությունը կրում է պետությունը։ Ֆրանկիայի ժամի նորությունները 12:00-ին կհանդիպենք։